Զիաների մեջը երկու մարս են հարությունյան կրլուտ բոմբը։ Հիմա լսեք։ Այս երկը իմ աղբոր մասինն է, այս երկը իմ հալալի մասինն է, լե, գե, վե, օն է, գնաց։ Դու քեզ պահում ես մեծի պես, բայց քո միակ մարմինը թիզուկ ես։ Իմ փոքրիկ եղբայր քո ներկան հիշիր, գիշերները անում ես տակ դուշիկ, լոպ։